Եթե դուք չեք կարողանում մեկ քայլանի պարզ գործողություն կատարել, ո՞նց եք հավակնում շուտով պատգամավոր դառնալ։ Ուրեմն ձևիստները հրատապ ասուլիս են հրավիրել, լրագրողներին հավաքել են, պապկաներ են պատրաստել, մոնիտոր են դրել ու հայտարարում են, որ տեսեք, մենք ուսումնասիրություն ենք կատարել ու քաղաքացիական պայմանագիրը զրոներ է ստացել որոշ ընտրատեղամասերում եւ սակայն նրանց համար Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է 700, 500, 400 ձայներ։ Ուրեմն մտնում ենք elections.am, որտեղ կա բոլոր ընտրատեղամասերի արձանագրությունների սկանավորված տարբերակը, որոնք ստորագրված են նաև ընդդիմադիր հանձնաժողովականների կողմից, ու նայում ենք, նրանց հրապարակած ընտրատեղամասում քաղաքացիական պայմանագիրը 0 է ստացել, թե համապատասխան 717 ձայն։ Ու սենց կեղծ մանիպուլյացիաներով ես ձեզ ասեմ, նախորդ խորհրդարանից ավելի որակյալ խորհրդարան չենք ունենա։ Մի քիչ շրջահայաց եղեք, մի կասկածեք քաղաքացիների ողջախոհության վրա եւ ինտելեկտը մի վիրավորեք մարդկանց, զբաղվեք ավելի լավը, ավելի լուրջ գործերով։ Ամբողջ հանրապետությունով մեկ, ոնց որ դուք եք ասում, շուրջ 700 ձերբակալված քաղաքացիներ ունեք, թիմակիցներ, որոնք ընտրակաշառք են բաժանել։ Այ նման հարցերով զբաղվեք։